սկզբից որ գնում էինք, դե համաճարակը նոր էր սկսվել, հլը չգիտենք ինչ ա կատարվում, միայն վատնորություններ էինք լսում Իտալիայից։ Մոտավորապես պատկերացնում ենք, որ հիմա գալու են 80 հոգի հազացող, փռշտացող ու ջերմող մարդիկ։ Հայկ Այվազյանը այսօրվա պես հիշում է մարտի 15-ը։ Հենց այդ օրը խմբով մեկնեցին Հռոմ, այնտեղ մնացած քաղաքացիներին հայրենիք վերադարձնելու համար։ Հիշում է, փորփրում էին առաջին բուժօգնության գրքերը վերհիշում դասընթացները։ Պարզվեց լրիվ հակառակը։ Հիմնականում երիտասարդներ էին, ուսանողներ, բոլորը առողջ, բոլորը ժպիտով, լավ տրամադրությամբ, ուրախացել էին, որ տուն էին վերադառնում։ Պորտուգեցորդը նշում է, թռիչքը հանգիստ անցավ, ոչ մի դեպք չգրանցվեց։ Հայաստան հասնելուն պես ջերմաչափվելուց հետո միանգամից գնացին Դիլիջան, Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժարան։ Հայկ Այվազյանի խոսքով այս խումբը մյուս ուղևորներից տարբերվում էր։ Օթանավում սկսել էին մտերմանալ, երկրորդ օրը WhatsApp-ի հարթակում չաթ էին բացել։ Իրար բացարձակապես չճանաչող մարդիկ իրար կյանքում տեսել են ընդամենը մի անգամ օթանավի մեջ, այն էլ դիմակներով։ Մի անգամից ընկերացան։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչ կարվեք։ Վիդեո մանը։ Էս էլ նա ծավալիքը։ Այո։ Համարան Հայկի հետ Հայաստան եկած ուղևորներից է։ Նախքան չարթերային թռիչքի մասին իմանալը մտածում էր, թե այս ամբողջ ժամանակահատվածում մնալու էր ընտանիքից հեռու։ Իմանալուց հետո էլ 14 օրվա կարանտին ներան հանգստացնում։ Մենք տեղեկացված էինք, որ մեզ տանելու են կարանտինի։ Իհարկե այդ մտքի հետ պետք էր հաշտվել, քանի որ դա արվում էր իհարկե առաջին հերթին մեր համար, մեր բոլոր ընտանիքի անդամների համար։ 14 օր փակ տարածքում մնալը Թամարայի համար մեծ փորձություն էր։ Դու պետք է մնաս 14 օր փակ տարածքում, մի սենյակում, որտեղ անգամ դու դուրս չես կարող բացել, եւ այդ մտքից իհարկե քո մոտ առաջանում է խուճապ։ Բայց նույն օրը արդեն բոլոր աշխատողների հոգատարության եւ լավ կազմակերպվածության շնորհիվ մեր բոլոր մտավախությունները արդեն անցան։ Թամարան հիշում ու կարոտում է հարևան սենեկակցին, միասին են ընտրել վայելել համերգները ու նաև համերգ տվել։ Մերին Իտալիա էր մեկնել 4 տարի առաջ ուսման նպատակով։ Երբ Իտալիայում իրավիճակը վատացավ, որոշեց անպայման վերադառնալ։ Նրան էլ մյուսների հետ տարան Դիլիջան։ 14, եթե ոչ վերջին, ապա նախավերջին նախաճաշը ըստ հրաշք վայրում, Դիլիջանյան կարանտինում բերել են մածուն, կաթա, ինչպես միշտ հաց, տարբեր տեսակների ու լավաշ, իմ ամենասիրածը, ջեմ, կարակ, իհարկե կիտկատ, սուրճ, թեյ, ջուր, ունենք ստեղ ինչ ունենք, գրեչկա։ Մերին նշում է, որ Դիլիջանում շունչի մնացել, որ չի կերակրի, երբ ոչինչ չեր ունենում անելու, երգում էր, համեր սենեկակիցների համար։ Արեգակ նորից, դու պիտի ծագես, վաղը քո երջանիկ, ժամը պիտի գա։ Կարանտինում սովորական օրը սկսվում էր ժամը 10-ից, մեզ գալիս էին, բերում էին ուտելիքը, և հետո մոտենում էր բժիշկը, չափում էր ջերմությունը։ Հիմա արդեն տանն ենք Երևանում, շարունակում են կարանտինը մեր ընտանիքներում, իհարկե կարոտում ենք Դիլիջանը ժամանակ առ ժամանակ։ Կարանտինային ռեժիմն անցած երիտասարդների թեստերը բացասական են եղել։ Նրանք այժմ էլ կապը պահում են իրար հետ, վիրուսի նահանջից հետո էլ կհանդիպեն։ Ալադավթյանը, ժամը լրատվական։